չխանգարեմ, կարանամ այն ինչ որ տալիս է ճիշտ մատուցեմ։ Ինչի մասին որ ես վերջում խորում եմ, շատ մտածում եմ, այդ մասով էլ ուզում եմ կիսվեմ։ Արմենի խոսածածի մեջ մի կարևոր բաժին կար, որ նայած ինչ վիճակի ենք մենք, որովհետև մեր վիճակը եթե մարմնական է, մեր ուզեցածն է մարմնական։ Եթե մեր վիճակը հոգևոր է ու հոգու հետ հաղորդ ենք, մեր ուզեցածը լինելու է երկնային ու իրոք որ փապագենք երկնայինը, հոգևորը, որովհետև սրա հետևը շատ մեծ գաղտնիք կա։ Էլ ավելին է լինելու, չեմ դու ուզում ես։ Նենց հետաքրքիր է, էլ ավելին է լինելու, չեմ դու ուզում ես։ Այն ինչի հետևից որ գնալու ես, մոլորացնելու է։ Այն ինչ նոր տիրոջից է, հետո տեսնելու ես, որ Տերն որ թուղթու գրիչ տար քեզի ասեր, գրի ինչ ես ուզում, ես քեզի սենց կյանք տամ, մեկ է դու սենց կյանք չես կարա։ Դու քո կյանքի ստենարն որ դու գրեիր մի հատ ահավոր բաներ դառնալու վերջում։ Փառք Իրան ամեն ինչի համար։ Ինչ եմ տեսել, որ մենք մարդիկս կարանք շատ կարևոր բաժին եմ հասկացել, սատանան դրսից չի գործում, սատանան ներսից է գործում։ Սատանան ինքը հենց չի որ հեշմեկից չի ճանաչում, ինքը սաղից էլ շատ լավ ճանաչում է, ինձ էլ է ճանաչում, բոլորիս էլ է ճանաչում։ Սատանան մարդու ամեն մի նախընտրած գիտի մարդը ինչ է ուզում ունենա, հա, մարդու տեսակը գիտի։ Աստված էլ եթե ուզում եք որ մեր մասին գիտենաք, Աստվածը գիտի, մենք այնքան շահամոլ ենք, որ ես կարող եմ թվերի մեջ սխալվեմ, ասում եմ 7000 հատ խոստում կա Աստվածաշնչի մեջ։ Ու ես ամեն խոստումն նրա համար որ վերջի մեզի բերե հասցնեմ մի գիտակցության, որ այ մարդ ամենից հրաժարվում ենք մենակ քեզ ենք ուզում։ Ամեն ինչ պատրաստ ենք դնենք, որ քեզ ունենանք։ Բայց Տերը գիտի որ մեկ եթողում որ վերջում նայում եք երկինք ու հավիտենություն էլի մեր շահի համար է խոսակցությունը։ Հա, դրա համար ուզում եմ մի հատ շատ կարևոր բաժնի մասին կիսվեմ, նայած ինչ ես ընկալում, երբ որ դու կարդում ես, ու ընկալում ես հոգևոր, թե ընկալում ես մարմնական, որովհետև մենք նույն Աստվածաշունչը կարդալուց, եթե հոգին չօգնի, ոգին 100% կխանգարի։ Գիտեցեք, դու երբ որ կարդում ես, քեզ է թվում, որ դու մենակ ես։ Եթե դու մենակ ես, դևերը կողքդ են, իրանք քեզի շատ լավ նապրավլենին շեղելու են։ Ներսից սատանան եկել է, հա, մի բան քարոզելու հաջողված քրիստոնյա, որ քեզից մի հատ sense գիտես ինչ կա, քեզի էսի է պետք էսի, քրիստոնյայի հաջողությունը Քրիստոսն է։ Այն մնացածը քրիստոնյայի օրհնությունը Քրիստոսն է։ Քրիստոնյան էլ ուրիշ օրհնություն պետք է չունենա, այդ է իր միակ օրհնությունը, որովհետև իր մեջ ամեն օրհնություններ են, իր մեջ ամեն գույներ են։ Ու երբ որ սատանան մեզի ճանաչելով, գիտենալով մարդ էությունը մենք միշտ կարիքավոր ենք։ Միշտ կարիքավոր ենք։ Կարիքների ժամանակ Տերը մի բան է սովորացնում, ինչ պետք է անենք, հա, իսկ սատանան մի ուրիշ բան է սովորացնում։ Աստվածաշնչի խոսքերի մտքերը կարդալով դու կարաս հետո տեսնես ինչ հասկացար։ Օրինակ Ղուկաս ավետարանիչն է, այնտեղ է գրված մի հատ կնոջ մասին, որ մի դադավորի մոտ որ գնում էր, որ ոչ մեկից չէր վախենում, իր երեխու համար էր գնում, հիշում ենք, ու երբ որ գնաց, այնքան գնաց մինչև պոկեց։ Դու որ լսում ես կամ Իսրայելի մասին որ գրված է «Նյատ պուշու պականի բլագասլավիշ», հա, ու մենք որ լսում ենք որ այո, Տիրոջը պետք է գնալ այնքան որ պոկել, հասկանում ես ինչ եմ ասում։ Մեր մոտ կարան նարուշենիներ եղնի, նայած ինչ ես ուզում։ Ու այդ ամեն օր ուզում ես իր կամքին թող համապատասխան եղնի։ Հիմա նայեք, ես իմ կյանքի մեջ ինձ հետարքի դրվագներ եմ տեսել, եթե մեկի կինը գնացել է, փոխանակ ինքը դեպի Տիրոջներ տա, հա, ու սպասե որ Տերն իրան ինչ կասի։ Հիշում եք Աստված երկնքից որ խոսեց, ինչ ասեց. Իմ որդուն լսեք, չասեց գնացեք իրան ասեք ինչ անենք։ Գնում ենք Տիրոջ մոտ, ասում է, քելե գնանք կնոջս հետ բարեշտու էլի։ Էստանք զոնկաջից մոդ է, այնի լավ ազդեցողություն է վրեն, էստանք աղբոր մոդ է, այնի աղակին ազդեցողություն ունի, լավ աղոտեցի, ասում է գնացի աներձակիս հետ խոսելու, Տիրոջն առե գնացել է։ Դեն չէ, մենք որ Տիրոջ մոտ գնում ենք, պետք է տեսնենք, ես շատ կարևոր մի բաժին էի տեսնում, որ սարսափելի է դուք երկու այդ վիճակով իրար հետ ապրեք, լավ կլինի դուք ու տեղում, ինքն իրա տեղում, կառուցվեք, որ հետո իրար հետ գաք, ոչ թե պրաբիտ տալ գաք, իրար հետ Տիրոջը փարաբանեք, ոչ թե երկուսով իրար հետ միանաք Տիրոջը խայտարակեք, Տիրոջ անունն էլ է, հետն էլ ասեք, որ քրիստոնյա ենք։ Նայ, ժամանակ կանձի կառուցման։ Հետո որ այդ անձը Տիրոջը փարաբանի, Տիրոջ անունը չխայտարակի։ Ու երբ որ Տերը այդ ժամանակի մեջ քեզ նեղության մեջ է թողում, որ քեզ կինդ է թողե, ամուսինդ է թողե, ու այդ ժամանակների մեջ դու ամենակարևորն ուզում ես ինքը հետ գա, նորից նույնն է լինելու։
Դու ամենակարևորը պետք է իմանաս ինչ անեմ Տեր ջան, ինչ եմ սխալ անում ու ինչ կա փոխելու փոխի իմ մեջիցս։ Ես եմ միակ պատճառը։ Ու երբ որ նայում ես, կարաս այս ամեն ինչը մարմնական, կարաս հոգևոր մտածես, որովհետև մեր մտածելակերպի մեջ ուզում եմ մի տեղ իրար հետ նայենք, Տերս թող օգնի, որ կարողանամ միտքս ճիշտ տամ, նայեք նախ առաջինը Մատթեոս 16-րդ գլխի մեջ, եթե հիշում եք, ու հավատում եմ կարդացել եք ու հիշում եք, «Приступили фарисеи и саддукеи, искушая его, просили показать им знамение и чудеса», знамение с небес, նայ, ասում է, եկան ու նշաններ էին ուզում, հրաշքներ էին ուզում, ով ֆարիսեիներն ու սադուկեյները, եթե հիշում եք դուրից հետո ասում է իրանց զակվասկով, զակվասիցը չեղնեք, յոգում ես, այդ ամեն ինչից հետո գներեք բարիս համար, այս ամեն ինչից հետո, այս մարդիկ, պատկերացրեք, աշխարհային մտածելակերպի մեջ էին, դրա համար մտածեցին, որ հացի մասին է խոսում, Տերը դաժե հիշում եք, սենց մի ձևի ասեց, այ մարդ, չկերագրեցից կանից սարի վրա, էլի նորից մարմնի մասին եք մտածում, ես ձեզ հետ ուզում եմ հոգևորից խոսամ, դուք ինչ խոսում եմ, սաղ տանում եք դեպի մարմին, այ մարդ հացը զա, չէ, եսի նկատի ունեմ, իրանց պես չլինեք, նայեք, Մատթեոս 16-16-ից սկսվում է, «И будет вам сопровождать знамение». Не надо нам требовать знамения, сопровождать, այսինքն մեզի պետք չէ մենք նշաններ ու հրաշքներ Տիրոջից ուզենք, եթե դու ճիշտ տեղում ես իր հետ գալում ես, այդ հրաշքներն ու նշանները մեզի сопровождать բույ, ֆարիսեին ու սադուկեին է առավոտից իր բուն հրաշք ուզում, այն ինչ էլ որ դու ուզում ես, հələ մի հատ ուշադիր եղեք ու ուզածդ հրաշք չէ, դու հրաշք ես ուզում, Ռակով հիվանդ ես գնացել ես մոտը հրաշք ես ուզում, ցույց տու հրաշքը Տեր ջան Մեկն էլ ասում է, այդքան աղոթեցի կնիկս եք չեղավ, էլ Տիրոջ հետևից ոնց գնամ։ Սխալ նապրավլենով էիր գնացել։ Սխալ նապրավլենով, ճիշտ նապրավլենով դու Տիրոջը գնա։ Ու Տերը մնացածը քեզ ցույց կտա։ Ու ամեն ինչը նայեք Պետրոս Արաքյալն ասում էր, «Возложите заботы ваши на Господа Бога вашего, и Он воздаст в свое время». Ինքը կտա իր ժամանակի մեջ, ոչ թե մեր ուզած ժամանակի մեջ, որովհետև շատ կարևոր է եւ ժամանակը, շատ կարևոր է ամեն մի բան, որ Տերը ինքը անի։ Ինչի համար Տերը երկնքից Հայր Աստված խոսելուց ասեց՝ իրան լսեք։ Գնացեք իր հետ խոսացեք ու իրան լսեք։ Ինքը լսել նշանակում է ինչ որ կասի, դրա մեջ տեղավորվեք։ Լսելը մինագեն չոր, պրոստը լսեցիք, ասում է որ լսում ու չի կատարում, ինքնախապեյությամբ ես զբաղված։ Եթե գնացել ես Տիրոջից լսել ես, Տիրոջը լսողը արդեն հասկանա որ առաջարկ կա, ու այդ առաջարկի մեջ պետք է տեղավորվենք, իշքանը մեր ճաշակով չէ։ Եսօր սպես լավ է, եսօր ես քո նեղ վիճակը քեզի համար բարենպաստ է Տիրոջ երեսը փնտրելու համար։ Նայեք, մի հատ տեղ եմ նույն գլխի մեջ ուզում նայենք իրար հետ, Պետրոս Արաքյալը, երբ որ Տերը հարցրեց Он говорил им, а вы за кого принимаете меня? Հիշում եք այս տեղը, այսինքն որ ասեց ով են մարդիկ ինչ են մտածում իմ մասին, իսկ դուք ինչ եք մտածում։ Պետրոսն ասեց, ես գիտեմ որ դու Քրիստոսն ես։ Սեն, Պետրոսին ինչ ասեց։ Ով քեզ բացեցեց։ Աստված, ու ասեց, չէ՞ որ Նիկրով իպլոչ, այսինքն մենք հասկանում ենք որ մարմինն ու այրունն է մեզ կարան բան բացեն։ Նույն Պետրոսը մի քիչ օր առաջ են գնում ստեղից, ու շատ եղեք Պետրոսը կանչում է Տիրոջը հերու, и отвез его Петр, начал приказывать ему, будь милостив к себе, Господи, не будет этого с тобою. Հիշում եք, երբ որ ինքը պիտի Երուսաղեմ էր տար, ու ինքը համոզում էր, երբ որ մարմնական խոսեց, ինչ ասեց Պետրոսին, «Отойди от меня, սատանա»։ Նայեք, ես միշտ սենց եմ ինձ համար վերցրել։ Երբ որ մարմնական հարցերով ես Տիրոջ հետ գնում ու այդ մտածելակերպի մեջ, ես հասկանում եմ, որ Տերն ասում է հերու գնա, սատանա, քո մտածածը սա մարմնական է։ Երբ որ քո հարցերը մարմնական են, երբ որ դու մարմնականով ես մոտեցել, Տերը ցույց է տալիս մեր վիճակը, հերու գնա անտից, սատանա։ Չկարացար հասկանալ ես ինչի համար ակա կյանքս տվեցի ու ինչ է իմ նպատակը։ Իմ նպատակը այս երկրի վրա դորի մեջ ապրես, կգաս երկինքն ու հավիտենությունը կունենաս։ Այն մնացածներ ասում են ինչ որ դու ուզում ես պրիլոժեցը, եթե երկրի վրայի քո պապան գիտի, դու ինչի կարիք ունես ու քեզի չի հատկազենե։ Ինչ մտքի ես, եթե դու վիճակ ունենաս այդ ամեն ինչին դիմանալու, Տերը քեզից մի բան կխնայի։ Բայց եթե դու գնացել ես իրանից ուզում ես մի բան, որի անունը ֆինանս, այսօր կասես մենք մի անգամ գնացել էինք, ասին շատ լուրջ
Շատ լուրջ, ռեկլամն այնքան լուրջ էր, որ ես դաժե իրիգունը նստած եմ, ասում եմ անպայման հանգարտ չմոռանամ, հելնեմ էստամ, էլի։ Էստամ գնացի գրատախտակը դրած քարոզի չէ բան, հա, տեսնեմ բանաձև է բացատրում ինչը Հարստանա։ Ասում եմ այ քեզի բան։ Հա, բիզնես ֆորում, բառերն են այնպես բառեր են հարմարցնում, ասում ես զայնցիրիս հավատը է, բան, հա քրիստոնյաների համար, ինչի՞ պիտի քրիստոնյան խեղճ ապրի, այ քեզի բան։ Ասում ես ես ինչ լուրջ գործ ենք եկել։ Նայում ես вообще կապ չունի մեր Տիրոջ հետ։ Գիտեք, ստեղ միտեղ եմ ուզում կարդանք իրար հետ Ղուկասի 6-րդ գլխի մեջ ասում է Иоанн воздая очи свои начал учить и говорить блаженные нищие духом, հիշում եք երանելի են, ով են սա կարևորներն են ու հետո ասում է լսեք ինչ ասում Напротив, горе вам, богатые, ибо вы уже получили свое утешение. Այսինքն, եթե դու արդեն քո մխիթարությունը, մարդը մխիթարված, մարդը մխիթարի չի կարիք չունի։ Դու Սուրբ Հոգու անունը մխիթարիչ է։ Եթե դու այդ նապրավլենով ընկե խելքերի ներտում ես, մի ժամանակ հետո մխիթարվելու ես։ Մի քանի հարցեր լուծելու ես։ Ֆինանսը հարահակին հարցեր կարում են լուծել։ Մենք հիշում ենք դեպք, երբ որ Ասա թագավորը գնաց իր անգերների միջոցով 17 գլուխներ երևի եթե չսխալվեմ, գնաց իր անգերների միջոցով, ֆինանսի միջոցով հարց կար լուծելու, պատերազմ կար անելու, կրեց, հարցին լուծում տվեց։ Եկավ Մարգարեն խոսեց, ասեց, քանի օր այդ հարցը քո գլխին ու քո փողով լուծեցիր քո անգերների միջոցով, քո տնից պատերազմը չի վերջանալու։ Դու խնդիրներից դուրս չես գալու, այդ ամեն ինչը նրա համար էր, մի հատ էլ դրանից հետո ողորմություններա ոդից հաղթվա, որ դեպի Իրան գնար, ուր գնաց։ Բժշկի ու կործանվավ։ Այ մարդ ես բժշկին դեմ չեմ խոսում, ես մեր հաջողություններին, հակառակ ես մեր հաջողությունների կողմից եմ խոսում։ Անհաջող մեկն ես լինելու, երբ որ ֆինանսի հետևից գնի։ Արագած գլուխն ասում են Изахат тебе разбогатеть, а то сделает себе крылья как у орла, полетишь в небо։ Հնգնելու ես հետևից, հավայի գնաց, վերջում էլ գլուխը դաշկերդ բացես, բարերից համար ներող է եկել, փոխվելու լիքը բան կա։ Վերջում էլ հասկանում եք ինչ եմ ասում։ Տեսնելու ես որ մոլորված ես։ Մոլորությունը ներսից է սկսվել, մոլորվությունն որ դաշը ջղայնացած, մեկին լսում եմ նենց բարգացած, չեմ դադում Աստված վկա, ես գիտեմ, նորից եմ ասում, Հռոմեացիների երկրորդ գլուխ առաջի խոսք ասում է «Не извините ли, որ մեկին դադե»։ Չեմ դադում, պրոստը խանդն է մեջիցս խոսում, որ նենց է ջղայնացած է ասում է շատ քարոզիչներ քարոզում են, որ պետք է հոգևորները նեղությունների մեջ լինեն։ Հոգևորները պետք է հարուստ չլինեն, փողեր պետք է չունենան։ Այդպես քարոզել չեն քարոզում, որ հոգևորը փողեր, հոգևոր մարդը կարա ինքան փողեր ունենա, եթե այդ փողերը Տիրոջ ոտքերի տակ է դնելու։ Տիրոջ բյուջեն անսպառ է։ Ենքո գիտեցած են ամենամիլիարդատերն էլ ով է իր ունեցած դեմը։ Սա գրված է վся золото, серебро, Господа Бога нашего։ Ինքը ասում է даже то, что собрал нечестивец, дойдет к честивцу։ Բայց այն մարդուն, ով ուզում է այդ ամեն ինչը Տիրոջ թագավորության մեջ օգտագործել ու պատրաստ է Տիրոջ ոտների տակ դնելու։ Ու նպատակը հանգարտ չշեղվի։ Մարդիկ ես մեր գույրեկած հրաշք տեսա, նրանից հետո ինձ բռնացրեցի, որ ես Տիրոջից չեմ պատմում, հրաշքներից եմ պատմում։ Էլ Քրիստոս չեմ պատմում, հրաշք եմ պատմում։ Գիտեք, եթե մեր խոսածածը Քրիստոս չէ, իր մասին չէ, եթե դուք մեր ավետարանից Քրիստոսի վրա չեք սիրահարվում, եթե մեր պատմածից չեք փափագում, գիտեք, երբ որ ես կարդացի այնտեղ նոր այդ մարդը գնաց այնքան մինչև որ պոգեց իր ուզածը, ես որ մարդ կա Սուրբ Հոգով մգրտված չէ, դու այդ փափագում ես։ Այ հենց այդ նապրավլենին վերջ դու այդ փափագի որ Սուրբ Հոգով մգրտվեց։ Տիրոջ այդ հանդիպման համար այդ փափագով, այդ կինն ինչ էր գնում ու գալիս։ Հայ Տեր, չեմ թողնի հարի 4 տես, հարի հոգիդ մեջս չկա։ Չեմ թողնի, այսի ճիշտ նապրավլենի է։ Հարի քո հետ չհանդիպեմ, չեմ դուրս գալու այս աղոթքից։ Ասում եմ 3 ժամ աղոթել եմ։ 3 ժամ ջեմ ու կարակ է ուզել, գիտես, 3 ժամ աղոթել է։ Ինչ ես աղոթել 3 ժամ։ 3 ժամ երեսնեց փնդրե։ Թե 3 ժամ ցուցակ տենկան մեծ է եղել, որ 3 ժամվա հասիվ հասցրեցիր, պատմեցիր, ինչ ես ուզում։ Հասկանում ես ինչ եմ ասում, թե չէ։ Իմ մասին եմ ասում։ Ես էլ մեկ-մեկ բռնացնում եմ, ինձ վայ Աստված ջան, ես ուր դեղի, լավ է, ես վերջում բժշկվել եմ։ Մինակ Իրան եմ ուզում, մինակ Իրան եմ ուզում, էլ հեչ բան չեմ ուզում։ Որովհետև իր մեջ է ամեն մի բան։ Ինքն է մխիթարիչը, ինքն է մեր ուրախությունը, երջանկությունը, մեր կյանքի գույներն իրանից է։
Առանց իրան ունայնություն է հոգու տանջանք։ Ինչ ունենաս, դժվար թե Սողոմոնի ունեցածի, չգիտեմ, մեկ քանի տոկոսն ունենաս։ Սողոմոնը դա ամեն ինչի մեջ, ասում է ունայնություն է հոգու տանջանք։ Գիտեք ինչ էր խոսացածիս միտքը։ Բերենք մեր հասկանանք ճիշտ ուղղությունը, ճանապարհը Քրիստոս է։ Եթե ուզում ես մեկը հետ գա ու տուն գա, բաժանություն է, հիվանդություն պետք է բժշկվի, հազար ու մի հարց կա, դեպի Տիրոջը մեր նապրավլենին վերցնենք։ Իրան որ գնանք, հավատացեք, կարող է եւ դաժե չբժշկվես, բայց քոպես երջանիկ մարդ չի եղնի։ Դու դրա մասին չես էլ մտածելու։ Իտոգում դու գիտես ինչ ես հասկանալու։ Մարդ կա առողջ 16 տարեկան է մեռե, մարդ կա հիվանդ 90 տարի ապրե։ Ինչ կապ ունի այդ հիվանդությունն է, որ քեզի պետք է սպանե։ Մեր կյանքն ու մահը իրա ձեռքում է։ Եթե իրան պետք է որ տանի, ինչ կարևոր, Տերը հետ չկարևորեց ոնց ես գնալու ես երկրի։ Որ կարևորեց թե Հովհաննես Մկրտիչի գլուխը չէին կտրի։ Որ կարևորեր այդ 12 առաքյալի 11-ին չէին սպանել 10-ին լավ, հա։ Տերը չի կարևորում դու ինչ ես գնալու ես երկրից։ Այստեղ շատ կարևոր մի հատ բաժին կա, երբ որ մենք հասկանանք, որ մեր փապագն ինքն է, այս էլ խոսքից պետք է եղնի, իսկ խոսքը Սուրբ Հոգին երկրի վրա եկել է մի բանի համար, Քրիստոս Հիսուս խոսելու համար, Քրիստոս ներկայացնելու համար, նենց ներկայացնող սիրահարվես, նենց ներկայացնող հասկանաս, որ այ ախպեր, ես էլ ինքը ինչ եմ ուզում, ես իրան պետք է ուզեմ, գրված է всё остальное приложится, ես իրան պետք է փապագեմ, մեն մնացածը կտրվի, վայ թե դու պոգես, մի հատ մարդ ես առնելու, ձեռը կրակն ես ընկնելու, մի հատ կնիկ ես բերելու, հետո չգիտեմ դու ուր ես գնալու, հասկանում ես, այս ամեն ինչը, եթե առանց իրան է, մի վիճակ է լինելու, որ հետո շատ ցավ ես ապրելու։ Իրար տված օրհնություն է գրված է благословение Господня на обогащает и печали не приносит։ Աստծո օրհնությունը համբերություն է ուզում։ Արդնու օրհնությունը ուզում է սпасես, որ ինքը գա ու ասի ժամանակն է, որովհետև էլի եմ ստեղից ու ասում է наследство поспешно захватить, наследство, հասկանում ես, էսի քոնն է, поспешно захваченное не благословляется։ Չի օրհնվում, եթե ժամանակից շուտ ծոմերով, աղոթներով կպեպոգում ես, չէ, եսօր եմ ուզում, չէ, եսօր եմ ուզում, լսի Տերը կտա։ Հետո դու ինչ ես անելու այդ տվածի հետ։ Ինձ տվեց, ենքան աղոթեցի ծոմերով, ենքան պոգեցի Տիրոջից, վերջում բերտ նստա, բերտում նոր Տերը հետ ես խոսեց, ասեց, դու ուզում էիր, ես էլ տվի։ Եսօր մարդ կա տեսնում ես, ինքը ամեն ինչն անում է, հետն էլ արդեն վարձքն էլ այդ տեղում ուզում է, Տեր ջան, տվել եմ, դե տուր էլի, տվել եմ 10-անորդ է, սնձի տուր էլի, ասպես մենք իրար այդ ձելքի մեջ մտնենք էլի, սարսափես վերաբերում, ասում ես, ես ինչ է։ Կակրած այդ բանը, բիզնես ֆորումի մեջ էլ էդի կար, 10% կտաս, հետո 20% կտաս, եթե կարանաս հասնիս են վիճակի, որ մասոններ 90% են, նրանք իր համար են մասոն են, որ փող են տալիս ու փող են առնում։ Ամեն ինչ դուր Քրիստոսին առ։ Ես ձեզ էլ ավելին ասեմ, իմ վիճակս նյութական լավացել է, սարսափ եմ վերաբերում, ասում եմ, Տերը մի օր գալու է, ասի սկսի բաժանել, ինչ եմ անելու, Աստված ջան, ես ինչ խայտարակ է իմ վիճակը։ Ես երկու հատ մայկա է ես վերջում տվես, մտածում եմ գլուխս է գալիս, ասում եմ, խելար ես ինչ ես, մայկի համար է մարդը մտածի, որ գործը հասնի տուն ու տեղի ու մեքենաների բաժանելու ժամանակն ինչ եմ անելու։ Ուզելությունն էլ հեշտ ենք ուզում, տալու ժամանակ կա, պատրաստ ենք տալու, մենակ աղոթում եմ Տեր ջան, վիճակ տուր, հանկարծ չկանգնեմ ու չկարողանամ քննություն չհասնեմ։ Քննություն ունենք հասնելու։ Ինչեր իսկ է, ասում է բեդնի ու գրոսնի знает։ Աղքատ մարդուն նույնպես հեշտ է։ Ես ձեզ լուրջ եմ ասում, 1000 դրամ նույնպես հեշտ է տվեցվում։ Բայց նորից ավելն արդեն մտածելու տեղ է տալիս։ Ու ինչի համար ես տալիս, որ ունենաս Թե տալիս ես, որ հարաբերությունների համար, այ մարդ, ես գիտեմ ինչի համար եմ դնում, ոչ թե միայն ֆինանսս, կյանքս, ժամանակս, ամենաթանկը ժամանակս իրա ոտների տակ դրեք։ Իրա ոտների, իրան ժամանակ չտվողը հավիտենություն ոնց կառնի։ Մենք պետք է տանք, որ առնենք, լավ կլինի սրա մասին մտածենք։ Հավիտենությունն ուզում ես, ուզում եմ։ Այս ժամանակը չես ուզում տաս, հավիտենություն ես ուզում։ Միշտ ասում եմ, հենց հետարքեր չնայած մի հատ աղբորից եմ ես միտքը լսե, Տերը օրհնի, ասում է մեկը, եթե բժշկության պարգև է ուզում, հələ մի հատ թող սիրտը քնի։ Քանի
հիվանդի օպերացիայի փող է տվե, քան հիվանդի տուն է տեղ տարե։ Ինչի համար է ուզում։ Եթե կան շատ սիրտը ցավում է այդ հիվանդների համար, երևի դու բիսաղ ունեցածը ծախած ու հիվանդների վրա ծախսած լինեիր։ Այ հենց սաղ ունեցածը բրձնի տերը կասի, ես երեխեն էլ փող չունի տեղի տալու, կայնի հրաշքներով արդեն անենք։ Երբ որ քո ունեցածը վերջանա, նոր տերը կասի, կգնաս այդ ճամփով։ Չէ, այսի արդեն ձեռ չտվեց։ Այդ ճամփով որ գնաս, պատրաստ եմ ամեն ինչ դնեմ, ու դրանից հետո բարձր կլինի։ Ես մեկը չեմ ուզում մեզ խոսամ։ Այն ինչ էլ որ հասկանում եմ, այն չի որ սրա մեջ արդեն հաստատված եմ, ես փափագում եմ, ուզում եմ սրա մեջ հաստատվեմ։ Ես մի հատ շատ կարևոր բան եմ հասկացել, իրավունք չունեմ մեղք չգործելու։ Բայց ով եմ ես որ մեղք չգործեմ։ Եթե Տերն ասել է, ով որ կասի մեղք չի գործում, ուրեմն սուտ է խոսում, կամ էլ ես խոսեցի, որ ասի մեկն էլ չի լինի, որ մեղք չի գործի։ Հարցը մի ուրիշ տեղ է, արթուն է պետք լինել։ Իսկ արթուն մինակ իր մեջ կլինենք։ Եթե իր մեջ լինենք ու արթուն լինենք, իր խոսածածի իմաստն հասկանանք, ոչ թե մարմնական, այլ հոգևոր ինչ, որտեղ ընկալման խնդիր կա։ Այսօր մարդիկ գիտեն, որ Տիրոջից կարելի է ուզել, ու ուզել են չթողնել Տիրոջն ու ասել են կան եմ ուզելու, գիտես Տիրոջը հաճելի է, որ աղբորդ համար ես ուզում, երեխուդ համար ես ուզում, երբ որ հարևանիդ, եթե вообще ճուժոյի համար ես ուզում, իշքան Տիրոջը հաճելի է։ Բայց երբ որ քեզի համար ես ուզում, հələ մտածի մի հատ։ Ու ինչ ես ուզում։ Հոգևոր թե մարմնական, իրան ես ուզում, թե իրանից մի բան ես ուզում։ Իրան եկել ես իրանից մի բան պոգելու, թե եկել ես կյանքդ ոտքերի տակ դնելու։ Գիտես Պողոս Արաքյալը հենց հանդիպում ունեցավ, հասկացավ որ կյանքն է դնելու, Տերն էլ իրան չասեց, «Всё, սուրից հետո շիկարն է ապրելու ես, ախպեր ջան, հետ չմտա», չի ասեց, «Скажу тебе сколько пострадать за имя мое»։ Ես քեզի կասեմ, իշքան չարճարվես իմ անվան համար։ Տերը մեզ մի անգամ չի խապ, այդ մենք ենք մեզ խապում, այդ մենք ենք թույլ տվել ներսիսնու դե սատանան է խապում։ Տերը մեզի չի ասել, ձեր կյանքը լինելու է երկրի վրա, всё, ասաբնյակներով, բայց դու թակավորի տղա ես, մեկն ասում է, մենք թակավորի տղա ենք, ո՞նց կլինի։ Երբ որ Քրիստոսին ուզում էին մարմնական թակավոր տանեին դնեին, ինչ ասեց։ Համաձայնվեց, թե թողավ գնաց, ասեց, սրանք էլի չեն կարող հասկանանում այդ գործունը։ Տանում են ինձ պրեզիդենտ տնեն իրանց գեղի վրա։ Հասկանում ես, երկնքից եկել է, բռնենք ասում է տանենք դնենք մեր գյուղին պրեզիդենտ եղնես։ Տիրոջը էսի 1000 տարի պետք էր կամ սրա համար էր եկել։ Այստեղ հարցը մենք ինչ ընկալման խնդիր ունենք։ Մենք ո՞նց ենք ընկալում Աստվածաշունչը։ Ես էլ ասեմ ու աղոթենք, եթե մեր կարտածածը չի բերում մեզի մի վիճակի, որ ես իրան եմ ուզում, նորից թազա կարտա։ Ու նորից փորձի հասկանաս, ինչ ես ուզում։ Իրան եմ ուզում, իրան մոտ, իր երեսը փնտրել, իր հետ հանդիպել, իրանից էլ պատասխան առնել։ Քեզի մի հատ էլ կարևոր բան եմ ուզում։ Նախքան, գիտեք շատ ժամանակ Տերն չի պատասխանում, որովհետև համաձայն չես լինելու։ Բացի դրանից որ համաձայն չես լինելու, էլ դեմ ես դուրս գալու։ Երբ Տերը գիտենա որ դու կարողություն, զորություն ունես իր ամեն մի հարցի պատասխանը լսելու, գիտես ինքը սպասում է որ զորություն ունենաս որ ասի։ Մենք միտեղ պատմել եմ, ստեղ վկայել եմ, գնացել ենք մի երեխու համար, ասում է ահագին մարդիկ եկի, ասել են որ 100% ապրելու է, 100% ապրելու է։ Հասկանում ես, գնացել ենք, այդ երեխեն միտք առա, ճամփեն որ գնում էի, մեր շատ հարազատ մարդիկ են, էլի, ես էլ գիտեմ ընտասն ինչ եղե, հերը դալնավոշիկ էր, ժամանակ է չուներ Տիրոջ երեսը փնտրել։ Այնքան ժամանակ ունեցա, որ Աստուն եկել էր, գտել էր Աստծո հետ մտերմություններ սկսվել, մաման իր այդ երեխու, պապիկը, տատիկը, երկու կողմի պապիկ տատիկները, արդեն բարեկամներն էլ հետ է։ Ես որ վայթե մի հատ լուրջ հովիվ չի կարող կան մարդու Տիրոջը բերել, ես երեխեն 4 տարեկան էր եկա մարդ էր բերել Տիրոջը, ու ես միտք առա, որ ես երեխեն իր միսիան կարող է եւ կատարել է տուն պիտի գնա, որ ասին եղեցան ինձ։ Մի քանի օր հետո էլ ննջեց այդ երեխեն, գիտեք, հարցը այնի որ չենք հորինում։ Չենք ավելի կարևոր դարձնում, ինքը պետք է անպայման 90 տարեկան դառնա, այս մարդը մեղք չի 95 տարի է երկրի վրա, թող երթա տուն, չենք կպե, նայած երկրից ես նայում, թե երկնքից։ Հա, Տեր օրհնի մեզ բոլորին, աղոթենք։